Գիրք ծննդոց, գլուխ 34. Եվ Լիայի աղջիկ Դինան, որին նա ծնել էր Հակոբի համար, ելավ այն երկրի աղջկերանց տեսնելու։ Եվ այն երկրի իշխան Խևացի Եմովրի որդի Սյուքեմը տեսավ նրան, եւ առավ ու պառկեց նրա հետ, եւ պղծեց նրան։ Եվ նրա հոգին Հակոբի Դինը աղջկան հարեց, եւ սիրեց այն աղջկանը, եւ աղջկա հետ քաղցրությամբ խոսեց։ Եվ Սյուքեմը խոսեց իր հայր Եմովրի հետ ասելով. «Այս դուստրն ինձ համար կին առ»։ Եվ Հակոբը լսեց, որ նա իր Դինը աղջկան պղծեց, բայց նրա որդիները նրա հոտերի հետ դաշտումն էին, եւ Հակոբը լռեց մինչև նրանց գալը։ Եվ Սյուքեմի հայր Եմովրը գնաց Հակոբի մոտ, նրա հետ խոսելու։ Եվ Հակոբի որդիքը հենց որ լսեցին, եկան դաշտիցը։ Եվ մարդիկը նեղացան եւ շատ բարկացան, որ Իսրայելի մեջ անզգամություն արավ Հակոբի աղջկան հետ պառկելով, որ այսպես լինելու չէր։ Եվ Եմովրը խոսեց նրանց հետ եւ ասեց. «Իմ Սյուքեմ որդու հոգին ձեր աղջկան սիրահարվել է, խնդրեմ նրան կին տվեք նրա համար, եւ մեզ հետ խնամություն արեք, ձեր աղջկերքը մեզ տվեք, եւ մեր աղջկերքը ձեզ համար առեք, եւ մեզ հետ բնակվեցեք, եւ այս երկիրը ձեր առաջին կլինի, նրանում բնակվեցեք եւ առուտուր արեք, եւ նրանում կալվածքներ ստացեք»։ Եվ Սյուքեմն ասեց աղջկա հորը եւ նրա եղբայրներին. «Թող ձեր առջև շնորհ գտնեմ, եւ ինչ որ ինձ ասեք, կտամ։ Ինձ վրա դրեք խիստ շատ օժիտ եւ ընծա, եւ ես կտամ ինչպես որ ինձ ասեք, միայն թե աղջիկն ինձ կին տվեք»։ Եվ Հակոբի որդիքը խաբեությամբ պատասխանեցին Սյուքեմին եւ նրա հայր Եմովրին եւ ասեցին, որ իրանց Դինա քրոջը պղծել էր, եւ ասեցին նրանց. «Մենք չենք կարող այս բանը անել, որ մեր քույրը տանք մի մարդի, որ անթլպատ է, ըստ որում դա մեզ համար ամոթ բան է, բայց միայն սրանով կհամաձայնվենք ձեզ հետ, եթե մեզ պես լինիք, ձեզանից ամեն մի արուն թլպատվելով։ Այն ժամանակ մեր աղջկերքը ձեզ կտանք, եւ ձեր աղջկերքը մենք կառնենք, եւ ձեզ հետ կբնակվենք, ու մեկ ժողովուրդ կլինենք։ Բայց եթե մեզ ական չդնեք, որ թլպատվիկ, այն ժամանակ մենք մեր աղջիկը կառնենք ու կգնանք»։ Եվ նրանց խոսքը հաճելի եղավ Եմովրին եւ Եմովրի որդի Սյուքեմին։ Եվ այն պատանին չուշացավ այս բանը անելու, որովհետև Հակոբի աղջկան հավանել էր, եւ նա իր հոր տանը մեջ եղողների ամենից պատվականն էր։ Եվ Եմովրը եւ նրա որդի Սյուքեմը եկան իրանց քաղաքի դուռը, եւ իրանց քաղաքի մարդկանց հետ խոսեցին ասելով. «Այս մարդիկը խաղաղությամբ են վարվում մեզ հետ, ուստի թող այս երկրում բնակվեն եւ նրա մեջ առուտուր անեն։ Եվ ահա երկիրը ընդարձակ է նրանց առաջին, եկեք նրանց աղջկերքը մեզ համար կին առնենք եւ մեր աղջկերքը նրանց տանք։ Միայն սրանով են այն մարդիկը մեզ հետ համաձայնվում, որ մեզ հետ բնակվեն մեկ ժողովուրդ լինելու համար, որ մեզանից ամեն առուն թլպատվի, ինչպես որ նրանք են թլպատվում։ Նրանց հոտերը եւ նրանց ստացվածքը եւ ամեն անասունները միթե մերը չեն լինի, միայն թե մենք նրանց հետ համաձայնվենք, որ մեզ հետ բնակվեն»։ Եվ Եմովրին եւ նրա որդի Սյուքեմին ականջ դրի նրա քաղաքի դռնից դուրս եկողների բոլորը, եւ ամեն արու, որ նրա քաղաքի դռնից դուրս էր գալիս, թլպատվեցավ։ Եվ եղավ երրորդ օրը, երբ որ նրանք ցավի մեջն էին, Հակոբի երկու որդիքը, Շմավոնը եւ Ղևին, Դինայի եղբայրները, ամեն մեկն իր սուրն առավ, եւ համարձակ մտան քաղաքը, եւ սպանեցին ամեն արուն։ Եվ Եմովրին եւ նրա որդի Սյուքեմին սուրի բերանով սպանեցին։ Եվ Սյուքեմի տանից նարին Դինան եւ դուրս եկան։ Եվ Հակոբի որդիքը այն սպանվածների վրա եկան, եւ քաղաքը կողոպտեցին, որ իրանց քրոջը պղծել էին։ Նրանց հոտերը եւ նրանց արջառները եւ նրանց էշերը եւ քաղաքումը եղածը եւ դաշտումը եղածը առին։ Եվ նրանց բոլոր ստացվածքը եւ նրանց բոլոր տղերքն ու կանայքը գերի առին եւ կողոպտեցին տան մեջ բոլոր գտնվածը։ Եվ Հակոբն ասեց Շմավոնին եւ Ղևիին. «Ինձ այս երկրի բնակիչների, քանանացիների եւ փերեզացիների մեջ ատելի անելով ինձ փորձանքի մեջ գցեցիք։ Եվ ինձ հետ քիչ մարդիկ կան, նրանք ինձ վրա կհավաքվին, ինձ կզարկեն, կկորչեմ ես եւ իմ տունը»։ Եվ նրանք ասեցին. «Ապա բոզի պես պետք էր անել մեր քրոջը»։